Ողջույն սիրելի քույր եղբայրներ։ Այսօր նորից խոսենք մի հարցի շուրջ աղոթքանելուց հետո կարդամ ու խոսենք այդ թեմայի վրա սիրելիներ։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից, օրհնում ենք քո սուրբ ու բարի անունը, խոնարհում ենք քո առաջ ամենակարող իմ Տեր, որ դու ճշմարիտ ու միակ Աստվածն ես մեր ամենակարող Հայր։ Քո ամեն որոշումները, քո ամեն ծրագրերը ճշմարիտ են մարդու որդու համար։ Քո որդու, որ ուղարկեցիր աշխարհ, քո որդու, որ իմ համար խաչը հանեցիր ամենակարող իմ Տեր, դրա մեջ մեծ գանձեր կան թաքնված։ Տուր մենք դա հասկանանք ամենակարող իմ Տեր եւ թող մենք խոնարհվենք քո առաջ մինչև երկիր ամենակարող իմ Տեր, քանի որ դու ճշմարիտ ես, ճիշտ ես ու հավիտյանա քո օրհնությունը, քո փրկությունը, քո սերը ամենակարող իմ Տեր։ Փառք քեզ, այս ամենի մեջ միայն դու փառավորվի։ Ամեն։ Ամեն։ Կարդամ հարցը սիրելիներ։ Ես ինչքան հիշում եմ այս թեմայով խոսացել եմ աշխարհի վերջի մասին, առաջին նկարահանումների ժամանակ դեռ վաղուց, բայց այսօր կարծես թե կոնկրետ հարցը աշխարհի վերջի մասին չի, բայց կոնկրետ հենց այս մասին է, տեսեք։ Մատթեոս 24-28 եւ Ղուկաս 17-րդ գլուխներում խոսում է երկրորդ գալուստի մասին։ Եվ գրված է այսպես. որտեղ մեռած մարմինը լինի, այնտեղ կհավաքվեն արծիվները։ Ինչ է նշանակում այդ խոսքերը եւ ինչի մասին են։ Որտեղ մեռած մարմինը, լավ, կանեք ես էլ Աստվածաշնչով կարդամ, ավելի ճիշտ կլինի Մատթեոս 24-28-ը։ 24-րդ գլուխ 28-րդ խոսքը, տեսեք։ Որտեղ մեռած մարմինը լինի, այնտեղ կհավաքվեն արծիվները։ Սրանից առաջ Հիսուս Քրիստոսը խոսում է աշխարհի վերջի մասին, աշխարհի վերջի նշանների մասին, պատերազմներ կլինի, սա կլինի, նա կլինի, եթե երկու հոգի լինեն աշխատելուց արտում կամ կտուրի վրա մեկը կվերցվի, մեկը թողվի եւ այլ, այս բոլոր նշաններից հետո այս նշաններից նաեւ այս նշանների մեջ մտնում է հենց այս խոսքը, սիրելիներ, որտեղ մեռած մարմինը կլինի, այնտեղ արծիվները հավաքվում են։ Եվ սիրելի հարցնող, դուք այս հարցը տվել եք, թե ինչ է նշանակում դա եւ ինչի մասին է սա։ Ես հասկանում եմ, որ հոգեվոր մեկնություն եք դուք ուզում լսեք, ես իրականում իրոք հոգեվոր մեկնություններ պետք է տամ, ուրիշ մեկնություն չեմ կարող ձեզ ասեմ, որովհետեւ ամենքս էլ գիտենք, երբ որ արծիվները վերևից արծիվները սուր աշկեր ունեն, սրատես են, ամենքս էլ գիտենք, երբ որ տեսնում են դիակ, բնականաբար հավաքվում են արծիվները եւ իջնում ուտում են այդ դիակը։ Բայց Հիսուս Քրիստոսը սրանով ոչ թե ուզում էր ասել իմացեք, հա, որ արծիվները դիակալն եմ, արծիվները պետք է հավաքվեն, պետք է ուտեն, ոչ թե դա մեզ գիտություն տալի ու սովորացնում, այլ հոգևոր միտք կա սրա մեջ, որ շատ անհրաժեշտ է այսօր մեզ ամենքից էլ որ իմանանք, սիրելիներ, իմանանք։ Նորից եմ կրկնում, իմաստություն հոգին Աստված է եւ այս հոգին պետք է մեր մեջ ելնի, որ ամեն բան իմանանք, որտեղ ինչ որ գրված է Աստվածաշնչի մեջ, բոլորը մեր փրկության համար է։ Բոլորը ինչ որ գրված է, կարևոր է։ Հիսուսն ասեց՝ մի կետ կամ նշանագիր չի անցնի, ինչը բոլորը չկատարվեն։ Եվ այսօր եթե ես անտեսեմ սա ասեմ, դե լավ, հա, ես չեմ անում, երկնքում կիմանա, որ շատերն են տենց ասում այսօր։ Դա նշանակում է ես թերի թողեցի իմ ապաշխարությունը։ Թերի թողեցի։ Գալու է կյանքում իմ ապաշխարության կյանքի ընթացքում մի պահ, մի պարագա, որ ես թերի եմ ելնելու, այսինքն չեմ կարողանալու հաղթահարեմ այն, այսինքն սխալ եմ վարվելու, այսինքն Աստծո կամքով, Աստծո խոսքի համապատասխան չեմ անելու, Աստծո կամքից դուրս բան եմ անելու, ինչի համար, որովհետև այս տեղը չհասկացա, այս ինչա գրված։ Դրա համար ամեն ինչն էլ կարևոր է, ամեն ինչն էլ նշանակություն ունեն եւ ոչ մի բան պատահական չխոսվեցավ եւ ոչ էլ պատահական գրվեցավ ստեղ սիրելիներ։ Լավ, տեսնենք ինչի մասին է խոսում Հիսուս Քրիստոսը, երբ որ ասեց, որտեղ մեռած մարմինը, այնտեղ արծիվները կհավաքվեն։ Երբ որ հավատացյալը կենդանի է, այսինքն տեսեք, երբ որ ես գալիս եմ հավատքի, պետք է իմ մեջ հին մարդը մահանա։ Հին մարդը, մեղքի մարդը ցանկություններով իր հետ մեկտեղ պետք է մահանա, որ նոր մարդ իմ մեջ ապրի, որը Քրիստոսն է։ Այսինքն առաջի Ադամը պետք է մահանա, երկրորդ Ադամը պետք է ապրի իմ մեջ, որը Քրիստոսն է, նորից եմ ասում։ Հիմա տեսեք, սիրելիներ, ես լավ մի հատ օրինակ ասեմ իմ կյանքից, նոր խոսանք բուն այդ թեմայի մտքի վրայով։
Ես աշխարհի մեջ 30 տարեկան հասակում նոր ընդունել եմ Քրիստոսին, ես կխոսամ մի օր իմ ապաշխարության մասին, շատերն են հարցնում ինձի, խնդրում եմ պատմեք ձեր ապաշխարությունը, ոնց եք Քրիստոսին եկել, ես գրել եմ այդ հարցը հերթականությամբ, կպատասխանեմ անպայման, բայց տեսեք, ես քանի աշխարհի մեջ ոնց որ բոլոր երիտասարդներն էին, բոլոր երիտասարդ տղաներն էին, նմանապես նույնն էլ ես էի, ունեի իմ ընկերները, ունեի իմ շրջապատը, իմ հասկացողությունը, իմ գործը, իմ առաջընթացը եւ մարդիկ իմ հետ վարվում էին շատ սիրալի, շատ հարգանքով, դիստանցիայով, որտեղ գիտեին, որ ինձ սխալ բան ասեն, պետքա պատասխանը ստանան իրանք սխալի կամ ասենք սխալի պետք է ասեն, աշխատում են ընկերություն անեն իմ հետ, աշխատում են մի խոսքով, հասկանում եք, եթե իրանք ինձի չոր ասեն, գիտեն, որ ես պետքա պատասխանեմ իրանց, ինչի համար ասեցիր, կամ ես պետքա երկու հատ իրան չոր ասեմ։ Դրա համար այս դիստանցիան աշխարհի մարդկանց հետ պաշտպանվում էր։ Բայց երբ որ ես անցա Քրիստոսին, ընդունեցի հավատքը, ընդունեցի Աստծուն, այս ժամանակ իմ մարմինը, առաջի Ադամը մահացավ, մեռավ, որ ես ընդունեցի նոր Ադամին։ Այն հպարտությունը, որ ես պետքա պատասխանեի չորին, կռվին կռվով պետքա ես պատասխանեի, դա մեռավ իմ մեջ։ Նոր Ադամը ծնվեց իմ մեջ, որը հեզությունով, խոնարհությունով եւ ամեն հոգեոր պտուղներով լի էր։ Ես սիրեցի այս տեսանկյունը։ Եվ քանի որ այս Ադամը, առաջի Ադամը մահացավ իմ մեջ, սկսվեց արդեն իմ փորձությունները։ Ես պատմեմ մի դեպք, մի օրինակ։ Ես սեփականաշնորհ հողեր էին տվել, ես մի օր գնացի հերթ պահեցի, ջուր վերցրեցի, որ ջրեմ, հերթով էր այն ժամանակ 90-ական թվականներին, սա ասենք հիշենք, շատ դժվար էր ջրի հարցը, շատ քիչ ժամանակով էին տալի, ով հարցնում էր պետք է աներ, չեկով, մուծելով, բանով, մի խոսքով մի կերպ ես վերցրեցի ու ջրում էի, ու տեսա ջուրը կտրվեց։ Գնացի տեսնեմ ով է կտրել այդ ջուրը, տեսա մի հատ մեր գյուղից տղա, որ այն ժամանակ հարգանքով, ինքը ինձանից մի քանի տարի փոքր էր, հարգանքով ինքը ուզում էր իմ հետ մի երկու բառ խոսալ, իմ հետ քայլեր, ինքը sense ոնց ասեմ, ուզում էր իմ հետ լսեր ինձի, ընկերություն աներ իմ հետ, բայց դե ինքը տարիքով փոքր էր, ես ունեի իմ ընկերները, ես բանտեղը չէի դնում իրան։ Եվ դա սովորական կյանք էր կարծես։ Բայց երբ որ ես անցա հավատքի, այդ նույն տղեն, ջուրը կտրել էր իմ։ Եվ ես ձեր տվեցի, դուք եք կտրել իմ ջուրը ասի, էլի ես ջրում եմ, հերթը իմ նայեցի թուղթը բանը, հա ես եմ կտրել, բան ես ասեմ։ Ես այդ զարմացա, այս էդի այն տղեն էր, ես նորից եմ ասում, սիրելիներ իմ մեջ ոչ մի հատ հպարտության բան չկա, որ ես իրան կարայի միանգամից լռեցնեի, ու ինքը փախներ տեղից, օրինակ եմ ասում, ես այս բոլոր օրինակ եմ ասում, որ հասկանան։ Բայց ինքը իմանալով, որ ես հավատացյալ եմ, ես մեռած եմ, ինքը արծիվ էր, հավաքվել էր ուտում էր ինձի։ Լավ եմ արել կտրել եմ ու ես պիտի ջրեմ։ Գիտեր ես կռիվ չեմ անի իր հետ, գիտեր չեմ բողոքի, գիտեր ընկերներից չեմ բերի, չեմ հավաքվի, իմը չեմ պահանջի։ Մեռած եմ ես։ Դրա համար ինքը արծվի դերում էր, ինքը ուտում էր ինձի։ Ու կոպիտ, շատ կոպիտ խոսքերով, պնդելով, ես էլ ասի դե ջրում ես ջրած, ու թողեցի գնացի։ Ես տուժվեցի, ես պարտվեցի, կերավ այդ արծիվը ինձի։ Իմ մեռած դիակը կերավ, այսինքն մահացած այդ պտուղը, այդ գործը։ Ահա, սրա մեկնությունը սիրելի հարց տվող։ Երբ որ մենք մահանում ենք, արծիվները հավաքվում են, ուտողները շատանում են։ Ես հիշում եմ նաև ստե Մոսկվայում արտադրություն ունեի, մեբելի արտադրություն ունեի, իմ աշխատողները օրերական ուտում էին ինձ, սա գիտեին, հայր մի քանի հոգի էին, հիմնականում տաջիկներ, ուզբեկներ էին, ռուսներ էին։ Իրանք գիտեին, որ ես հավատացյալ եմ, ու գիտեին, որ հավատացյալները վրեժ չեն լուծում, չեն պատժում, անընդհատ ինձի հարստահարում էին, անընդհատ գործի, ասենք, քնում էին։ Գործի չէին գալի, եթե խնդրում էի, ինչի չեք գալի, ախր գործի ժամն է։ Հա կգանք, հասկանում ես, իրեներ, եթե ես ելնեի աշխարհի մեջ, հաստատուն պահեի իմ ամեն ինչը, իրանք կվախենային, չէին ուտել ինձի։ Ժամանակին կգային, ժամանակին կաշխատեին, կգնային։ Գալի փող էին ուզում ինձանից, կինս օպերացիային արի կնոջս, փողը եթե չտանք, չեն անի օպերացիա, զանգել եմ փող են ուզում, մահանում ա, խնդրում եմ տուր էլի այդ փողը։ Տուր ես աշխատում եմ մեկա, աշխատավարձիս օրը կպահես էլի այդ փողը։
Ես հանում տալիս էի իրան այդ փողը ժամանակից շուտ։ Փողը տալիս էի, առավոտը փախած, ելում տեն մեջ չկա, փախը գնացել է գործից։ Փողը վերցրել գնացել է։ Անցնում էր ընդամենը մի քանի օր իր տաջիկ ուզբեկ ընկերները նորից գալի նույն բանը ինձ ասում էին։ Նու տարբեր բանով, այս անգամ մամասա հիվանդ, կամ պապաս մահացել է թաղման փող պետք է ուղարկեմ, սուտ։ Դե ես ինչ իմանամ, սուտ են ասում, որ մարդիկ լաց լնելով ասում են, հանում նորից փողը տալիս էին, նորից փախնում եթում էին։ Կամ եւ այլը, ինչ եմ ուզում ասեմ, սիրելիներ, երբ որ դու հոգևոր ես, մահանում ես, արծիվները հավաքվում են ուտել։ Արծիվները հավաքվում են քո մարմինը սկսում են ուտել, քեզ հարստահարել, քեզ խաբել, քեզ ճնշել, քեզ տանջել։ Լսեք, բոլոր առաքյալներին արծիվները ուտում էին օրեկան։ Ոսկե առաքյալը իր վրայով պատմում է, որ հալածանքների մեջ, նավագործություններ, ծեծեր, քարկոծումներ եւ ինչի համար, հանցանք էր գործը, որ այդքան անում էին, ոչ։ Որտեւ մեռած էր իր մարմինները, արծիվները հավաքվում էին, ուտում էին իրան։ Սա աշխարհի վերջի նշաններից մեկն է, սիրելիներ։ Երբ որ քո վրա արծիվները կհավաքվեն ու քեզ կուտեն, երբ որ դու քո բանը չես պահանջի, ասենց ասած իրավունքը, նու ճիշտ հասկացեք, իմաստություն է պետք, ես այն իրավունքի մասին չեմ խոսում, որ պետք է գլուխը տնես իրանք տրորեն, ոչ։ Երբ որ հավաքվում են ուտելու ու դու մեռած ես, լռում ես, քո աշխարհը նշանակում է նշանն այդ աշխարհի վերջի։ Քո հին աշխարհը, այն հին Ադամը նշանակում է մեռածա, նշան է դա։ Աշխարհի կործանման, աշխարհի վերջի նշանն է։ Իհարկե հոգևոր աշխարհի ես նկատի չունեմ այս ֆիզիկականը, որտեղ ֆիզիկական աշխարհը պետք է կործանվի գրված է Աստվածաշնչի մեջ, ես հավատում եմ Աստվածաշնչին, որ գրված է նաև, որ մի ազգ գալիս է, մի ազգ գնում է, իսկ երկիրը հավիտյան կանգուն մնում է, հավիտյան կանգնած մնում է։ Ես երկուսն էլ գրված են, որը կարծես իրար հակասում է, բայց ես երկուսի միտքն էլ հասկանում եմ, դրա համար համոզված Աստվածաշնչով, համոզված խոսում եմ այս թեմայի վրայով, սիրելիներ։ Չեմ բռնում այն, որ հավիտյան հաստատ պետք է մնա, որը Եհովայի վկաներն են բռնում։ Ոչ էլ բռնում եմ այն, որ պետք է աշխարհը կործանվի, այս Հիսուսը պետք է, որ մեր քրիստոնյաներն են բռնում։ Սրանք ամեն մեկը մի միտքն են բռնում, երկուսն էլ գրված է Աստվածաշնչի մեջ, բայց երկուսն էլ հոգևոր, եթե հասկանանք, երկուսն էլ կյանք է։ Երկուսն էլ իրականություն ու կյանք է։ Իսկ մարմնավորը տեսեք կռվի է, ընդհարման է տանում, մարմնավոր գիրը, հասկացողությունը։ Այսքանը սիրելի հարց տվող։ Այսքանը ինձի թվում մենք հասկացանք, եթե ուզում եք 5-րդ թողարկումն է կարծեմ աշխարհի վերջի, այդ մաստեր նայեք, այդ թողարկումը կտեսնեք աշխարհի վերջի նշաններից մեկն է, որտեղ որ մեռած մարմինը այնտեղ արծիվները հավաքվում են։ Արծիվները հավաքվում են ատամ են կրճի 10 մարդու վրա։ Մի խոսքով մենք պետք է արթունանանք, տենանք ու հասկանանք մեր ապաշխարության կյանքի ճանապարհը որն է, Աստված իր կյանքա դրել մեր առաջը։ Կան այսօր հասկացողություններ, որ ասում են մենք ասու որդի ենք, մեզի ոչ մեկ իրավունք չունի մի հատ բան ասելու, գլուխոցի գլխի պես ջարդենք, ով է որ անհավատը քեովրենցի ծաղա կամ քեզի բան ասի, անես մի հատ խփի որ գլուխը ջարդվի։ Ես լսել եմ էդի հովվից սիրելիներ։ Հովիվը քարոզում է եկեղեցու ըտեց, այս բառերը նոր որ ես ասեցի։ Ջարդեք գլուխը, մենք ասու որդի ենք, մենք հզոր ենք, մենք ուրախ ենք։ Սրանք մարմնավոր հասկացություններ են, մեր պահապանն Աստված է։ Մեզ Աստված է պահելու։ Երբ որ Աստված ասում է խոնար էլի, նշանակում է ինչ որ հպարտություն պետք է որ դեմը խոնարհվես։ Երբ որ ասում է մի գողացի, նշանակում է գողանալու առիթներ պետք է լինի, որ ես զսպեմ ինձ չգողանամ։ Եթե գողանալու առիթ չլինի, Աստված չի պետք է ասել մի գողացի։ Հասկանում եք, այս երկրի վրա փորձության ձուլարանի մեջ ամեն փորձություն հանդիպելու է մեզի եւ նաեւ այս նշանը արծիվները որ ուտելու են մեր հեզությունը շահագործելու են, խոնարհությունը շահագործելու են, ծիծաղալու են, անպատվելու են եւ դա կատարվելու է Իսրայելի ժողովրդի միջոցով, այսինքն հավատացյալ ժողովրդի միջոցով, այսինքն եկեղեցու մեջ այն մարմնավոր հավատացյալները հոգեվորներին պետք է անեն դա։ Առաքյալն ասում է ինչպես այն ժամանակ Հագարը Սարային, նույնպես էլ հիմա մարմնավորը հոգևորի։ Պետք է ըլնի դա, պետք է անպայման ըլնի սիրելիներ։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ դրանց մեջ էլ իմաստաբար վարվենք, որպեսզի մեր պտուղը, այդ գործի պտուղը, համբերության պտուղը ասուն հաճելի լինի, ասու կամքով լինի, ասու ուզած լինի։ Ամեն մարդ իր հասկացողությունով առաջ չգնա, կարճ կյանք է մնացել, կարճ ժամանակ է մնացել։
Եվ որ ասում է աշխարհի վերջն է, աշխարհի վերջի նշաններն է, ես հիմա շատ լավ եմ հասկանում, թե ինչ է նշանակում աշխարհի վերջ։ Ես այսօր 60 տարեկան եմ եւ 60 տարին ակնթարթի պես անցել է։ Ես չգիտեմ հաջորդ տարիները ինչ ակնթարթով կանցնի ու արդեն ես էլ չեմ լնի։ Աշխարհի վերջն է, հենց այսօր աշխարհի վերջն է։ 60 տարի առաջ ես 60 տարեկան էի արդեն։ Հասկանում եք, սիրելիներ, անցնում է, սա շատ, սրան պետք է այդքան ուշադրություն չդարձնենք մենք, ինչքան հավիձենականին։ Մենք հավիձենականով պետք է օգտագործենք այս կյանքը, ոչ թե այս կյանքը հավիձենականի հաշվին օգտագործենք էսին։ Մի խոսքով, սիրելի հարցնող, ինձ թվում է բավարար պատասխան տվեցի, որ արծիվները պետք է ուտեն, որտեղ մեռած մարմին, որտեղ դիակ կա։ Հարցի պատասխանը սա էր։ Եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։